Բարև ձեզ, այսօրվա լրահոսից մեր ուշադրությունը գրավեց տեղեկությունն այն մասին, որ վերաքնիչ քրեական դատարանը մերժել է երեխաների ապօրինի որդեգրման գործով մեղադրյալ վերարտադրողական առողջության և պերինատոլոգիայի, մանկավարժության և գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտի տնօրեն Ռազմիկ Աբրահամյանին ազատ արձակելու դատախազության բողոքը։ Ռազմիկ Աբրահամյանը կշարունակի մնալ ազատության մեջ, հիշեցնեմ, որ նա մեղադրվում է քրեական օրենսգրքի 167-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով ծնողներից երեխային ապօրինի բաժանել կամ երեխային փոխել է և 203-րդ հոդվածի 3-րդ կետով առևտրային կաշառք։ Հիշում եք, մենք այս թեմային անդրադարձել ենք, մեկ անգամ առիթունել ենք անդրադառնալու և զրուցել ենք տուժող մայրերի շահերի ներկայացուցիչ կամ փաստաբանի հետ։ ADTV-ի հարցազրույցում այսօր զրուցելու ենք փաստաբան, իրավագիտության տեխնացու և Ռազմիկ Աբրահամյանի պաշտպան Հովհաննես Քոչարյանի հետ։ Բարև ձեզ, Քոչարյան։ Գիտեք, ի սկզբանե շատերի զարմանքը նաև զայրույթն էր առաջացրել այն, որ Արշակ Ջերջերյանի և Լիանա Կարապետյանի նկատմամբ խափանման միջոց ընտրվել էր գրավը, իսկ Ռազմիկ Աբրահամյանի նկատմամբ խափանման միջոց ընդհանրապես չէր ընտրվել, շատերն ասում էին, թե ինչպես կարող է նման քրեական գործով կասկածյալը խափանման միջոց չունենա և այլն և այլն։ Դրան հաջորդեց այն, որ հունվարի 29-ին վերաքնիչ դատարանի որոշմամբ Լիանա Կարապետյանը կալանավորվեց, Ռազմիկ Աբրահամյանի և Արշակ Ջերջերյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշումները գլխավոր դատախազության կողմից բողոքարկվել էին վերաքնիչ դատարան, հիմա արդեն պարզ է, որ վերաքնիչ դատարանը մերժել է բողոքը։ Դուք ինչպես կմեկնաբանեք սա, ինչպես կբացատրեք սա, իրավաչափ և օբյեկտիվ մոտեցում էր։ Նեք միանշանակ սա իրավաչափ և օբյեկտիվ մոտեցում էր և ըստ էության վերաքնիչ դատարանը կայացրեց ճիշտ որոշում հիմնվելով գործի փաստական հանգամանքների վրա։ Ես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել մի հանգամանքի վրա, որ ապօրինի որդեգրման մեղադրանք չկա Ռազմիկ Աբրահամյանին առաջադրված։ Ռազմիկ Աբրահամյանին մեղադրում են ծնողի կամքին հակառակ երեխաներին նրանցից բաժանելու մեջ։ Բայց քրեական գործով կային ապացույցներ ձեռբերված, որ ծնողի համաձայնությունները եղել են։ Հիմա հարցը՝ մեղադրանքը ինչու է առաջադրվում Ռազմիկ Աբրահամյանին։ Եթե Ռազմիկ Աբրահամյանը կներեք, շարունակեք։ Բայց եղել են ծնողների համաձայնությամբ։ Եթե համաձայնությունները եղել են, բայց ըստ նախաքրության մարմնի այդ համաձայնությունները կամավոր չեն ստացվել, այսինքն Ռազմիկ Աբրահամյանը նրանց հակել էր կամ դրդել էր, ապա կարող էին նրան մեղսագրել այդ արարքը։ Բայց այդ արարքը Ռազմիկ Աբրահամյանին մեղսագրված չի։ Ռազմիկ Աբրահամյանին մեղսագրված է 2 դրվագ հանցագործություն, դուք ճիշտ նշեցիք, բաժանել է երեխաներից և առևտրային կաշառքի։ Այնպես որ մեզ համար սպասելի որոշում էր, որ իրավաբանական կողմը իրոք անխոցելի էր և դատարանի այն հետևությունը, որ հիմնավոր կասկածը բացակայում է, ես վստահ եմ, որ վերաքնիչ դատարանը նույնպես վերահաստատելու է, մենք որոշումը չունենք, չեմ կարող ասել, թե ինչ փաստական հանգամանքներ նրան վերաբերվող այս հանցավորության մասին հիմնավոր կասկածը բացակայում է։ Այո, առաջի Ընդհանուր Իրավության դատարանը այդ հիմքով էր մերժել քննիչի միջնորդությունը նրան կալանավորելու վերաբերյալ, բնականաբար հիմնավոր կասկածի շրջանակներում էլ գործի քննությունը շարունակվեց վերաքնիչ դատարանում, այսինքն վերաստուգում, վերաքննում պետք է իրականացվեր հիմնավոր կասկածի մասով։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես Ռազմիկ Աբրահամյանին առաջվող այս ուրեմն տարատեսակ պատմությունները, ի միջալոց ասեմ, սա համացանցում նա արդեն մեղավոր ճանաչվել էր, համացանցում նա արդեն բավարար չափի փախարակվել էր և բնական ես այս պահին ձեռնպակ մնամ այդ մասին կարծիք հայտնելուց, բայց մենք էլ արդեն որոշակի ասենք պատկերացումներ ունենք, թե այս մոտիվացիան, այս քարոզարշավի, այս տեղեկատվական թունավորման և հարցակման որտեղից է գալիս։ Ես մենք արդեն սպասում էինք ավելի ավոր մեղադրանքներ, անկեղծ ասած, արդեն մանկասպանություն էինք սպասում, մանկապղծություն էինք սպասում, ինչ մեղքերի մեջ ասես այս մարդու, որ չմեղադրեցին, շատ լավ կազմակերպված տեխնիկական, տեղեկատվական մանիպուլյացիոն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Եվ բնականաբար այսօր բոլորը սպասում էին այդ մարդու հրապարակային էկզեկուցիային։ Դուք չեք հերքում, չէ՞ որ նման դեպքեր եղել են։ Ես հերքում եմ այդ դեպքերը, եթե տեսեք, ես խոսում եմ մեղադրանքից, եթե եղել են, ուրեմն պետք է մեղադրանքի մեջ դրանք առաջադրված լինեին, բայց դա մեղադրանքի հետ կապ չունի։ Մահացած երեխաներին իրականում կենթանի բաժանելու մեղադրանք, բայց դա որպես մեղադրան ներգրավելու մասին ոչ մի հետ աղերս չունի, ինչ-որ կնոր սպանության մեղադրանք, աղերս չկա։
ինչ-որ օրգանների վաճարկի մեղադրանք, որը նույնպես մեղադրանքի հետ որևէ ավերջ չունի։ Ծնողներից երեխային ապօրինի բաժանելու նման հիմնավոր կասկածներ կան, թե չկա։ Եթե լինեին, վստահ եղեք, Ռազմիկ Աբրահամյանին կկանոնավորեին։ Բայց կան քրեական գործեր հարուցված, կան նաև մյուս կողմի փաստաբանը, ով ասենք ասում է, որ բավարար փաստեր կան, որ նման դեպքեր եղել են եւ ապացույցներ կան եւ ամենակարևորը կան քայլող ապացույցներ։ Կան իրենց զավակներին փնտրող մայրեր, կան իրենց մորը փնտրող զավակներ։ Ձեզ սարսափելի է։ Դուք պատկերացնում եք 40 տարի առաջ մայրը ծնողին կորցրել է եւ այսօր մեջը հույս են արտնացրել, որքե երեխան կենթանի է։ Եվ նա մաման է գալի եւ սպասում է որդեգրողների հանդիպման հետ, որդեգրողների հետ հանդիպելուն է սպասում եւ մեղադրում է Ռազմիկ Աբրահամյանին այդ մեղքերի մեջ։ Գիտեք, այդ ապացույցները պիտի ներկայացվեին քննիչներին, դատախազներին։ Եթե այդ ապացույցները լինեին, մենք այսօր բոլորին այլ պատկեր կունենայինք, ուրեմն չկան չէ այդ ապացույցները։ Գրավոր ապացույցների մասով ես չգիտեմ, բայց գոնե կենթանի քայլող կային, վկաներ էլ կային այս գործով, ես իհարկե նախաքննության գաղտնիքով պարունակված ծուսմունքների բովանդակությունը չեմ կարող հրապարակել, բայց այդ ցուսպունքների բովանդակության տակել եթե արբերենք հիմնավոր կասկածը, միևնույն է այդ հանցակազմը հնարավորություն չկա։ Գիտեք, խոսակցություններ այն մասին, որ յուրաքանչյուր որդեգրված երեխայի համար արտասահմանցի, այսպես չակերտների մեջ ասեմ, կլիենտները մեծ գումարներ են վճարել, որոնցից ասել են նաև հիվանդանոցին, մանկատանը, սոցիալ-նախարարությանը, արդարադատության նախարարությանը, այսինքն մի սխեմա է գործել, մի բուրգ է գործել, ինչպես նաև այն մայրերին են հասել գումարներ, որոնք հրաժարվել են իրենց երեխաներից։ Նրանցից մի մասը իմացել է իբրև թե նրանցից մի մասը չի իմացել, էլ պարզապես մտածել է, որ իր մահացած երեխայի համար պետությունը ինչ-որ աջակցություն է ցուցաբերում եւ այլ ցուցակ։ Մեկին 1 միլիոն, մեկին չգիտեմ ինչ կա։ Մարության զավակների թեման շատ նուրբ զգայուն թեմա է, դուք պատկերացրեք մեր հասարակության չեզոք մասի յենթագիտական շերտի վրա ոնց են ազդում զայրուտ եւ արդարադատություն պահանջելու այսպես նպատակով։ Դուք լավ նշեցիք ձեր խոսքում, խոսակցություններ են։ Լավ է, խոսակցությունները պիտի մի օր դառնան ապացույցներ, թե ոչ, երկար ժամանակ է քննություն է գնում։ Տեսեք, եթե այդ աստիճան կոռումպացված է որդեգրման գործընթացը, որի մասին խոսվում է, ապա դուք նայեք որդեգրման մեջ ներգրավված սուբյեկտների շրջանակը։ Հասկանալի է, նախորդ զրույցի ժամանակ էլ ուժացի փաստաբանի հետ որ զրուցում էինք, ես ասում էի, որ հիմա ավելի շատ շեշտադրվում է այս մարդու անունը, Ռազմիկ Աբրահամյանի, բայց եթե նման մասշտաբային բան է եղել, որում ներկայացումը ոչ միայն այդ ծննդատան, այլև հանրապետության շատ ծննդատաներում նման բան եղել, այսինքն որդեգրման այդ գործընթացում ինչքան պետական կառույցներ պիտի ներքաշված լինեն։ Որդեգրման գործընթացում շատ մարմիններ կան ներքաշված, բայց ծննդատները որդեգրման հետ կապ չունեն, խնդրում եմ այս հանգամանքը շատ կարևոր է եւ ֆիքսենք ու անցնենք առաջ։ Տեսեք, ծննդատներում կարող է ծնողը հրաժարվի ուրեմն երեխային վերցնելուց հիվանդանոցից կամ ուղղակի կարող են նրան հակել դրան։ Ոչ թե հակել, նրան կարող են հակել, տեսականորեն կարող են հակել, բայց հիմա եթե կան ապացույցներ, որ հրաժարվել է ծնողի երեխային վերցնելուց, ձեզ ի՞նչ է թվում, եթե որդեգրումը 10-11 ամիս հետո է տեղի ունենում եւ 10-11 ամիսը բավական չէ, որպեսզի մայրը շոկից դուրս գար, սթափ որոշում կայացներ եւ փորձեր երեխայի հետ կերով գնար։ Ասում են, որ եղել են նման դեպքեր, շոկից դուրս եկել, փորձել են գնալ, բայց այդ գործերը միշտ շարունակաբար կարճվել են, նույնիսկ ասել են վերևներից թույլ չեն տալիս շարունակել։ Հիմա ես էլ ունեմ փաստական տվյալներ, որ շատ ծնողներ եկել եւ իրադիմումից հրաժարվել են եւ բնականաբար այդ երեխաներին հետ են վերցրել հենց հիվանդանոց։ Նման դեպքերի համար էլ կարող են ասել, որ կաշառել են, ասել են լավ։ Դե հիմա ամեն ինչ կարող են ասել ու փառք ասո, որ դուժող կողմի փաստաբանների տեսակետով չի որոշում կայացնում դատարանը կամ պաշտպանական կողմի տեսակետով չի որոշում կայացնում դատարանը։ Հիմա տեսեք, այդ որդեգրման գործընթացը ինքը այտենց հեշտ գործընթաց չի, միգուցե օրենսդրորեն հեշտ է համաձայնություն տալի որդեգրման համաձայնություն, որը ունի տրամաբանություն իր մեջ, ասեմ ձեզ, բայց որդեգրման գործընթացում արդյունք մեզ դեր ունեն համայնքները, համայնքի ղեկավարի որոշումը պահանջվում է, դրանից առաջ աշխատակազմը կատարում է ուսումնասիրություն, տալիս է որդեգրման եզրակացություն նպատակավորության վերաբերյալ։ Հաշվողներ կան որդեգրման, կան օտարերկրյա որդեգրավների պարագայում, կա նաև կառավարության որոշման անհրաժեշտություն, նախնական համաձայնություն, ոչ պատկերացրեք, դրանից հետո համայնքի ղեկավարի որոշումից հետո որդեգրումը հաստատում է նաև դատարանը։ Այսինքն դատարանը ամբողջ մեծ գործընթացը ռևիզիա անում, եթե օրինականացա խախտումներ տեստի, բնականաբար որդեգրման համաձայնություն չի տալու։ Այսինքն եթե մենք այդ աստիճան կոռուպցիոն հարաբերությունների մասին ենք խոսում, ուրեմն այս շղթայի մեջ բոլոր օղակները պիտի լինեն կոռուպացված,
բայց այսօր խնդիրը ո՞րն է, կենտրոնն ասել են միայն ծննդատան վրա, Ռազմիկ Աբրահամյանի վրա, կենտրոնն ասել են անհարկի, և այսօր արդեն բժշկության մեջ մի ամուր ոլորտ գտնվում է շատ վատ վիճակում, ասեմ գինեկոլոգների, մանկաբարձրերի վիճակը ես չեմ նախանձում. Ես երբ հանդիպում էի ունենում իմ վստահորդի հետ իր աշխատավայրում, բազմաթիվ անգամ մականատեսել եմ եղել, թե քաղաքացիները ինչ գրեհիկ վերաբերմունք էին արժանացնում բժիշկներին ու մանկաբարձրերին, բժքույրերին, և ինչ սկսվել է այս քարոզարշավը, այս դեպքերը շատացել են. Իսկ մարդիկ հուսահատ, վախեցած բժիշկների մասին է խոսքը, մտածում են, որ իրենց ոչ մեկ չի հավատում, իրենք որ հետ պաշտպանության կարիք չունեն, և այդ գրեխկությունը նրանք հանդուրժում են. Ամբողջ մի ոլորտ բժշկության մեջ գինեկոլոգ, այսօր խայտառակ է լինում բառից բուն իմաստով. Նույնիսկ հիվանդանոցի հաճախորդների թիվն է նվազել, նույնիսկ արդեն այդ կազմակերպությունը ֆինանսական վնասներ է կրում, արդեն քննարկվում է աշխատողների աշխատավարձը նվազեցնելու խնդիրը, ավիրվել է ամեն ինչ, հասկանում եք, ես ուղղակի կոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին, ողջամիտ մարդկանց, մեր բոլոր մայրերին, մեր բոլոր ծնողներին, այդպես հալած յուրի տեղ չընդունեն այս տարածվող տեղեկատվությունը, թե Ռազմիկ Աբրահամյանի, թե ինստիտուտի վերաբերյալ, և նույն փաստաբաններին եմ կոչանում, եկեք հարգենք մարդկանց անվեղության կանխավարկած իրավունքը, և սպասենք արդարադատական վերջնական ակտին։ Ճիշտ է, այսօր մենք ունենք հաջողություն, բայց քննությունը շարունակվում է։ Կարծում եք, թե ոչինչից այսպես մեծ աղմուկ կարող է առաջանալ։ Գիտեք, ես ինչ եմ ասես, ինչի մեջ եմ ինձ բռնել, Դա իր հերթին, դա մենք խոսենք, ես ծննդոգնության ծառայությունների մատուցման կանոնակարգման, վերահսկողության, այդ կարգավորումների մասին խոսենք, բայց առաջ խոսում ենք այն մասին, թե ինչ է կատարվել, տեսեք, ասում եք, անցել է որդեգրման համար անհրաժեշտ 11 ամիս, այդ ընթացքում ծնողը կարող է շոկից դուրս գալ, գնալ ճակատագիր ու այլ։ Մյուս կողմն ասում է, որ ընտրվել են հատուկ սոցիալական խմբեր, սոցիալապես ոչ ապահով վիճակում գտնվող մայրեր, միայնակ մայրեր, ամուսինը բացակայող, սոցիալական խնդիրներ ունեցող, այսինքն այնպիսի մարդիկ, որոնց վրա ավելի հեշտ է ազդել, կամ փողով, կամ պարզապես ստելով, թե ձեր երեխան մահացել է, իդեպ դուք ունեք վիճակագրական տվյալներ, թե մինչև այս աղմուկը այդ ծննդատանը եւ ընդհանրապես ծննդատանը ինչքան է եղել մանկական մահացությունը եւ աղմուկից հետո ինչքան է։ Ես այդ տվյալները չունեմ, բնականաբար դա երևի լիազոր պետական մարմիններից, պիտի տրեկուսները ուզենք, բայց ես ոլորտի վեր բարեփոխման մասին ասում եմ, ես նկատություն եմ այն որդեգրումը։ Տեսեք, աղմուկ է վարձավոր, նաեւ երեխան ծնվելուց հետո կենդանի է, թե ոչ։ Մահացած է ծնվել, թե ոչ։ Լավ, ես հարցերը խի են առաջանում։ Ծնող իրավունք ունի տեսնել։ Կամ իրավունք ունի տեսնելու այդ։ Դե կարող են ասել լավ մահացել։ Հիմա տեսեք, խնդիրը որտեղ է։ Խնդիրն նանում է, որ մահացած երեխային ծննդյան վկայական չի տրվում, պետական գրանցում չի արվում ծնունդի։ Եթե պետական գրանցումը բացակայում է, վկայական չկա, նրանք չեն կարող նաև հուղարկավորել գերեզմաններում։ Հիմա եթե ծնողներն ուզում են մարմինը վերցնելու, դա նույնիսկ դիակ չի դիտվում, դա դիտվում է որպես բժշկական թափոն։ Եթե հիվանդանոցը սկսի այդ մարմինները վերադարձել ծնողներին, մենք ընտանեկան գերեզմանոցներ ենք ունենալու։ Հիմա տեսեք, օրենսդրությունը մի կոմից թույլ չի տալիս նման ուրեմն վաղճան ունեցող երեխի մարմինը հետ տալ։ Մյուս կոմից պահանջում են բժիշկներից, որ անպայման դանեն։ Ուրեմն սա ոչ Ռազմիկ Աբրահամյանն է որոշելու, ոչ ծննդատանն են որոշելու, ոչ չգիտեմ այլ մարմիններ են որոշելու։ Սա այս հարցը պետք է լուծումը ստանա օրենսդրորեն։ Վերջապես պետք է միշտ մի թափանցիկ վերահասկելի ընթացակարգեր գործեն, որ այդ մայրերի մոտ նման կասկածներ իսպար չառաջանան։ Սա աղազանգ է, տեսեք, ես չեմ ասում, որ այս խնդիրը չկա, բայց այդ խնդրից ելնելով, դրալ չլուծվածությունից ելնելով, կենտրոնանալ կոնկրետ անձի վրա, դեմոնիզացնել նրա ամբողջ հասարակության մեջ, վարկաբելել նրա վաստակը, ոչնչացնել տեղեկատվական հարթությունում և վերջում սպասել, որ հեսա պետք է էկզեկուցիա ենթարկվի հրապարակային, սա մի լրիվ այլ պատմություն է։ Հիմա մենք բոլորս էլ եւ հստացում ձեզ Ռազմիկ Աբրահամյանը շատ ավելի շատ է շահագրված արդարության հասնելու հարցով, որտեղ հասկանում է, որ մենակ ծայր խնդիրը արդեն չի դարը վաղուց։ Դե դա արդեն դարձել է նաեւ ընդհանրապես գինեկոլոգների 220 գինեկոլոգ համախմբել են նամակ են գրում, որտեղ բոլորի վրա այս ուրեմն թունավոր տեղեկատվությունը ստվեր է գցել։ Բոլորի վրա մարդիկ պանտադ են մնացել այս համացանցային արշավին։ Գիտեք, սոցիալական խոսելի խմբերից է խոսում։ Ես ընդունում եմ, որ այո, այնտեղ կան հուսահատության մեջ գտնվող մայրեր, կան աղքատության եզրի մեջ գտնվող մայրեր, որ չեն կարող այդ երեխաներին պահել։ Դուք ճիշտ եք ասում, բայց նրանք այդ երեխաների կարիքը չունեն։ Հենց նրանք են շահագրգիռ, որ երեխան որպես բերջ վերցնեն,
որտեղ ունեն խնդիր ամուսնություն ամուսնանալու ընտանիքս։ Դա երկրի մասին է, երբ որ ծնող մայրը իր կամքով, իր ցանկությամբ, համաձայնությամբ այդ գործարքը կայացնում է, ավելի շատ ոչ թե դրան այդ մասին է, այլ որ իրեն ասում են մահացած է, բայց ինքը չի հավատում, վստա չի։ Ես դրա մասին նոր խոսեցի, ես մահացածության մասին խոսեցի, բայց եկեք նորից վերադառնանք երբ ծնողի կամքով են երեխային որդեգրում, թե վստահեցնում են բոլոր գործերով ծնողների համաձայնությունն առկա է, բացառվում է համանգի ղեկավար կամ դատարանը որդեգրման որոշում կայացնի առանց ծնողների համաձայնության։ Հիմա ասում են ծնողների համաձայնությունը սխալ եք վերցրել, իրանք իրականում չեն ուզեցել, իրանք հրաժարվել են ժամանակավոր խնամքից, որ հետո գան ծննդատանից հետ վերցնեն, իրանք ոչ էին ուզում, որ այդ մարդիկ որդեգրվեն, իրենց երեխաները որդեգրվեն, սա են ասում։ Դե եթե այդ համաձայնությունները կան, ծնողները կան, այդտեղ ավելի հեշտ է, ավելի բարդ է այն պայմաններում, այն դեպքերի ուսումնասիրությունը, երբ որ ծնողը համաձայնություն չի տվել, կամ նրան պարզապես ասելու, որ ձեր երեխան մահացած է, ինքը չի հավատացել։ Դե մահացան մասին նորից խոսեցի, բայց ես այդ դաշտ չեմ մտնելու, պարոն Կիրակոսյան, որովհետև դա մեղադրանքի հետ կապ չունի Ռազմիկ Աբրահամյանի։ Այ երբ որ մահացած երեխային կամ մահացած ներկայացված երեխայի որդեգրման մասին խոսքը գնա եւ մեղադրանքուն կարտացոլվի, ես միգուցե արդեն նման գործ չկա։ Ոչ, ես նման ինչ Ռազմիկ Աբրահամյանին նման գործ չի վերագրված։ Ու ես կարող եմ գիտեմ, որ շփեկի նման մեղադրանք առաջադրված չի։ Իսկ ոչ փաստաբանը վստահեցնում է, որ ունի մի պայթյունաբտակ տեղեկանք, փաստաթղթում կան հայտնի անուններ, երեխային գնել հիվանդանոցից, որի համար վճարվել է 25000 դոլար, գումարը տրվել է սոցիալական աշխատողներին, փաստաբաններին, որ այդ գործարքը օրինականացնեն։ Հուսով եմ այդ պայթյունաբտակ տեղեկատվությունը կտրվի իրավապահ մարմիններին, որպեսզի պայթյունը տեղի ունենա։ Ես վստահ եմ, որ փաստաբանը եթե ասում է, որոշակի հիմքեր ունի։ Բայց այսօր մենք խոսում ենք Ռազմիկ Աբրահամյանի մեղադրանքի մասին, եւ ես ասում եմ, որ նրա ներգրավվածությունը որտեգրման գործընթացում մինիմալ է։ Համաձայնություն ծննդատանը եւ դրանով ավարտվում է։ Բա երեխային ի՞նչ անեն, թողեն ծննդատանը մնա որ ի՞նչ։ Դի տեղափոխեն, չէ՞։ Դի տեղափոխեն մանկատուն խնամքի տակ վերցնեն մարդը։ Դե եթե միայն որտեգրման մասով է, միայն որտեգրման մասով է, ես բայց ես մենք խոսում ենք ոչ միայն ոչ այնքան որտեգրման։ Այո, բայց դա արդեն Ռազմիկ Աբրահամյանի մեղադրանքի հետ կապ չունի, ես խնդրում եմ ես հանգամանքը դուք հաշվի առեք։ Դա արդեն դուրս է մեղադրանքի շրջանակներից։ Հիմա թե ինչ կպարզի քննությունը, նախաքննության մարմինները շատ ինտենսիվ քննություն են անում, գիտե՞ք։ Բազմատիվությունը։ Մեղադրանքի մեջ նաև երեխային փոխելը, ծնողի ծախսերը, ոչ, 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 այդպես ասում ենք, չկա։ Այդպես ասում ենք, վերջում դառնում է Ռազմիկ Աբրահամյանի մեղ, ոչ, երեխայի փոխելու մասին խոսք չկա։ Դու քրեական ռոզկի 167 հոդվածը մեջ բերեցի։ 167 հոդվածում խոսում են ոչ միայն փոխելու մասին, այլ առանց ծնողի համաձայն երեխային բաժանելու մասին։ Այս հատվածով է մեղադրանք առաջադրված, այս մասով։ Փոխելու մասին խոսք չկա, եւ Ռազմիկ Աբրահամյանին չեն մեղադրում ապօրինի որդեգրումների մեջ։ Այլ ասում են ծնողից երեխային բաժանել են առանց համաձայնության։ Հասկանալի է, որ որտեգրման հարցով ինքը ի՞նչ է դիտել։ Բայց բոլոր հասարակությունը այդպես չգիտի։ Հիմա ես ուսումն եմ, որ այս հաղորդումը կնպաստի, որ մարդիկ մի քիչ իրաց իրազեկվացիան աշխարհը բարձրացնեն։ Իսկ առևտրային կաշառքի մասով այս առևտրային կաշառքի մասով մեղադրանք, որ ասենք ծնողին կաշառվել է եւ դրանով համաձայնություն է ձեռք բերել։ Մենք այդ մեղադրանքի մեջ այդպես էլ չհասկացանք այդ գումարը ում են տվել։ Այդ ապացույցները նայելով, վելուցելով, այդպես էլ չհասկացանք, թե այդ առևտրային կաշառքի գումարն ով է ստացել։ Հիմա ի՞նչ ընթացքի մեջ է։ Հիմա նախաքնությունը կշարունակվի բնականաբար, այս պայդրությամբ, ուրեմն, պարզ է արդեն, որ Ռազմիկ Աբրահամյանը կմնա ակադեմիկոս հոգեմնազատության մեջ, թե քննությունը ինչ ցույց կտա, ըստ այդմ էլ պաշտպանությունը կկառուցի իր մարտավարությունը։ Հիմա մենք սպասում ենք ինտենսիվ քննչական գործողությունների, որովհետև մենք են ունենք արդարացման ապացույցներ, որոնք պատրաստում ենք ներկայացնել նախաքննության մարմնին, հուսալով, որ օբյեկտիվ բազմակողմանի քննություն կկարվի։ Ինչ կարգավորումներ են անհրաժեշտ, որոնք կբացառեն հղի կնոջ ծննդկան կնոջ եւ ծննդատան բժշկի տնօրենի միջև անօրինական հարաբերությունները։ Տեսեք, երբեք նման բացառման մենք չենք կարող հասնել, եթե կինը որոշել է երեխային թողնել, ընդհանրակարգերը չպետք է բարդացնել։ Ես ուզում եմ այս մասին առանձնահատուկ նշել, որովհետև եթե հանկարծ ընդհանրակարգերը բարդացին համաձայնություն տալի, մենք ունենալու ենք ավելի տխուր այդ դեպքեր։ Հրաժարվելու են իրենց երեխաների արդեն նետելով աղբարկները, ունենալու ենք մանկասպանության դեպքեր, եթե կինը իր մեջ ուժ չի գտնում երեխային վերցնելու։ Եթե չկան նրա մերձավորների մեջ այնպիսի մարդիկ, որ պատրաստ են այդ բեռը նրա հետ կիսելու, ուրեմն թողի պետության խնամքին։ Հիմա տեսեք, այս նուրբ հարցը շարկելով կարողա փորձեն հենց օրենսդրական այնպիսի փոփոխություններ անեն, որ ցածակարգը բարձրացնել, հավաստեցում դες լավագույն տարբերակը չի։
լրիվ հասկանում եմ այն պարագայում, երբ որ այդ անօրինական հարաբերությունների հաստատման աղբյուրը այս կողմն է, իսկ եթե ծննդատան կողմն է, ծննդատան մասին եմ ասում, հասել է անփողը գնա, հենց դրա մասին եմ ասում, որ նման ծննդաբերությունների այդ ընթացքի այդ մահվան դեպքերի վերահսկման մեխանիզմներ պիտի անպայման լինեն, եւ առողջապահական նախարարությունը պիտի սրա մասին մտածի, ծնողի մոտ չպետք է մնա փարատված կասկած, որ երեխան մահացած է, չփարատված կասկած, այս սա պիտի վերացվի, բայց նորից եմ գրկնում, դա ռազմիկ Աբրահամյանի խնդիրը չի, դա ռազմիկ վերցրած որևէ ծննդատան առաքելությունը չի, դա ոլորտը կառավարող լիազոր մարմնի խնդիրն է։ Ես ուղղակի չգիտեմ, թե ասենք առողջապահական նախարարությունը այս ահազանգերի վրա օրենսդրության մոնիտորինգ անում է, թե որ սկսել է, թե ոչ։ Օրինակ, ինքը ինչ կարծիք ունի այս դեպքերի վերաբերյալ, ինչ եզրահանգումների է եկել, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը ինչ եզրահանգումների է եկել, համայնքները ինչ խնդիրներ են ստեղ տեսնում, այև որ այս երեք մարմիններն էլ նախաքրության մարմիններից բացի իրաց տեսակետներն արտահայտել, նոր կարող ենք հասկանալ, որ ինչ ուղղությամբ գնանք, որպեսզի այս դեպքերը բացառվի։ Տեսեք, անվստահության մթնոլորտը, թերի կարգավորումները, որոշակի այս փակ ընդացակարգերը այստեղ հետևանքներ են բերում, եւ դե հասկանալի է, չէ՞, եթե կա տագնապի զգացողություն, պետք է անպայման ինչ-որ մեկին թիրախ ընտրեն։ Եվ այդ թիրախը այսօր ընտրված է, դա ռազմիկ Աբրահամյանն է։ Լավ, հետևենք, հուսանք, որ հնարավոր կլինի պարզել ամբողջ ճշմարտությունը, հասնել արդարադատության եւ արդարության։ Հուսանք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա IDTV արձազրույցներ եւ զրուցումների փաստաբան, իրավագիտության տեխնացու Հովհանես Քոչարյանի հետ, հետևեք ես Արդենի երկայքում, բաժանորդագրվել Facebook-յան եւ YouTube-յան ալիքի, լավ մնացեք։